Iarcă esor, ierkăner cam vorung, arnavazen hatvața can stipvațen numverea dar na lockdown itram banuțan. Meng mer razmavarutyunə hetevialnə, meng qartsumenk vor meng chpetka gnanq lockdown-neri yev petka yerku ugutyamb ashxatenk. Arachina dimankneri kırman kanunneri xstatsuma yev chi batsarvum vor estegh meng nor voroshum nerkayatsnenk, and vorum chi batsarvum vor meng arachikayum gnanq hamantanur nayev bats tarasnerum dimankner krelu անհրաժեշտության արձանագրմանը ինչի համար, սա ոչ թե խնդիրն այն է, որ բաց տարածքներում եւ վարակելության խնդիր կա, բայց երբ որ համընդհանուր դիմակ կրելու պարտադրանք կա, այդ դեպքում ավելի հեշտ է վերահսկել, որտեղ եթե առանց դիմակի մարդ կա, նշանակում է նույն ոստիկանության եւ տեսչական մարմինների համար աշխատանքը ավելի կհեշտանա։ Սա քննարկում ենք եւ չեմ բացառում, որ որոշում կայացնենք, որովհետեւ այստեղ ասենք ենթադրենք շատ դեպքերում մարդը փակ տարածքում դիմակ չի կրում կամ ենթադրենք ասում են, որ դուրս էի գալիս, դրսում պետք է լինեի, դրա համար ներսում դիմակ չէի կրել եւ այլն, բայց առավել կարևորությունը պատվաստումներն են։ Տեսեք, մեր կառավարությունը հաջողվել է այդ թվում մեր միջազգային գործընկերների աջակցությամբ եւ նաեւ ստացած խոշոր նվիրատվությունների շնորհիվ, չնայած նվիրատվությունները չլինեին, մենք պլանավորել ենք, որ ձեռք բերենք։ Մենք այսօր ունենք Հայաստանի քաղաքացիներին, ըստ էին բոլորին պատվաստելու համար անհրաժեշտ պատվաստանյութեր մենք ունենք, եւ մեր ռազմավարությունը պետք է լինի գնալ այս պատվաստումների ուղղությամբ։